Վահան մասնագիտությամբ տեղագետ էր։ 2018 թվականից զորակոչվել էր բանակ։ Պատերազմական գործողությունների ժամանակ նույնքը գտնվում էր Кубатլույում։ Պատերազմը երբ որ սկսել է հենց առաջինիս կորվանից իրենց զորամասի հետ միասին մեկնել է ռազմաճակատ առաջինգից մասնակցել է Ջաբրայելի պաշտպանական մարտերին տեղեկացանք, որ փորձել է օգնել, հա, զինվորներին օգնության հասել ու այդտեղ։ Եղբորսը դեպքը տեղի ունեցել օկտեմբերի 8-ին։ ապա տերազմի սկսվելուց հետո շուրջ 10 օր ինքը անմնացորդ նվիրվել է, կատարել է ոչ միայն բժշկի ֆունկցիաներ, թեև ինքը մասնագիտությամբ կրկնում եմ տեղագետ էր, բայց հանգամանքների ելումով ծառայում էր որպես բժիշկ ու կատարում էր բժիշկի մասնագիտության բնորոշ գործառույթներ շուրջ 10 օրվա ընթացքում բազмаթիվ վիրավորների է մարտի դաշտից հանել ինքնուրույն զինակից ընկերների օկնությամբ առաջին բժշկական օգնություն է ցուցաբերել իր ընկերների պատմելով անգամ մարտերի է մասնակցել մարտեր եւ արել երբ արդեն իրենց հրամանատարը չի եղել մ Դա տարբեր տեղերից ասում են որ իրենց ձորքի բարոյա հոկեբանական վիճակի համար մեկ պատասխանատուն ոնցոր վահն է եղել ինքնիշ վրա یې վերցնել mm -hmm. ոգևորել ոգեշնչել իր օրինակով մի խոսքով տարբեր բաներ եմ պատմում իր զինակից ընկերները հետո մի պահ կար եթե չեմ սխալվում հոկտեմբերի 6-ի 5-ի 6-ի երբ հրաման էր տրվել հետքաշվելու եւ վայկս հետ էր քաշվել իր զորքի հետ նախ ասեմ որ ինչեւ այդ հրամանը ինքը ինքնակամ ինքնուրույն ինքն իչոր հետ քաշվելու նման նախաձեռնություն չի ունեցել եւ թեեւ ես ինքս հորդորել եմ, որովհետեւ իմացել եմ որ եղբայրս թեեւ տեսականորեն շատ գիտելիքներ ունի, շատ պատրաստված է, տեսականորեն գուցե շատ-շատ բժիշկներից, բայց Բժիշկ կոչվելու համար դու պիտի ունենաս բժշկի որակավորում, որն է դիպլոմը։ Եղբայրած եղելը դեղագետ, որի ֆունկցիաների մեջ չի մտնում՝ բուժել, դեղ նշանակել, չգիտեմ, այնտեղ նամանավանդ պատերազմական իրավիճակներում բավականին արագ պիտի արձագանքես, իսկ դեղագետը օրինակ կարող է ընդհանրեն կարյունից վախենա, ու շաթափվի։ Դեղագետը պարտավոր չի էտ ամեն ինչ իմանալ ու անի։ Պստի ես փսեր որոշել, որ վարհեն պետք է բժշկի դերակատարումը ստանձնեն։ Ինքններ որոշել, այլ որոշում կար։ Այս պատմությունը բավականին sense line պիտի նայենք։ Ընթերապես դերագետներին, ինչպես նաև մյուս բժշկական ավարտած մասնագետերին, ոչ 35 տարեկանը գործող օրենքով իրավունք են ունեցել զորակոչելու բանակ։ Հեղբայրը սո արդինատուրան ավարտելուց հետո զանգի միջոցով նախարությանը զանգել են ամեն տարի պարտաճանաչ ներկայացել է նախարություն մասնակցելու վիճակահանությանը եւ շուրջ 4-5 տարի իրեն վիճակահանությունից հետ են ուղարկել պատճառաբանելով որ ես պահին դեղագետ մասնագիտությամբ մասնագետների կարիք բանակը այդքան ունի նու իրենք իր պատմածով ամեն տարի 4-5 դեղագետ են զորակոչել բանակ սակայն 2018 թվականին զանգից հետո էլի ներկայացել է մասնակցել վիճակահանության ու աർձվել է որ մեկ այլ հանկարծ 2018 թվականին շատ դեղագետների կարիք ունի բանակը շուրջ 2 տասնյակ դեղագետներ որոնց այդ պահին մասնակցել են վիճակահանությանը բոլորին զորակոչել են Անդորում, այստեղ մի հատ շատ կարևոր բանկ կա, որի վրա ես ուզում եմ ինձ իրավապահների ուշադրությունը հրավիրել։ Եթե իրանք իհարկե դեր կան ու անկախ են իրանք դրտումներում, մղումներում, դերագետի մասնագիտություն ունի նաև Երկիչ Արամեն Պետրին, որը վիճակահանությանը չի մասնակցել այդ օրվա վիճակահանությանը, եւ հետո մենք post factum իմացել ենք, որ Երևան Երևանում է իր ճարրայությունը անցնում մես չի գիտեմ։ Նու յենթադրություններ ունեմ, բայց չեմ ուզում հանրայնացնել, թող մեր իրավապահները ողբայեն, թե ով ա ըղել իր հովանավորը, այդ ինչ հաշկով ա հայտնվել Երևանում, եթե այդ շուրջ երկու տասնյակ աջակցətները նրանցից երբ ոչ փոքր Երևանում չի հայտնվել։ Հայտնվել են տարբեր և, դարբեր, հայաստանի տարբեր մարզերում, տարբեր տեղերում։ Ու um -hmm. և, եւս մի կարևոր նկատառում, այդ իմաստա 4-5 տարիների ընթացքում, որ աջակցətներ են ձորակոչելបានակ։ Նրանց ձորակոչել են հոսպիտալներ եւ դեղագետները ղեղել են հոսպիտալային օղակում Դեգատան Պետեր։ Այդ տարի, քանի որ տենց աննախադեպ մեծ քանակությամբ դեղագետեր իրան ծանրաժեշտ, իմ իմ ունեցած տեղեկություններով հաստիկներ են ցածել տարբեր զորամասերում։ Բուժկետի դեղագետ եթե այդ բոլոր դեղագետներին զորակոչել են։ Այլ իմունեցացած տվյալներով այդ թարահեղ մտքի հերինակը այն ժամանակva գլխավոր շտաբի պետ դավթյան արտակնա ելել։ Ես հիմա չգիտեմ, այդ մեր ռազմաբժշկական վարչությունը, գլխավոր շտաբի կadrերի վարչությունը, անզնակազմիկառավարման վարչությունը, ի՞նչ մասնակցություն են ունեցել այդ որոշման կայացմանը կամ արդյոք փորձել են բացատրել այդ մարդուն, որ դեղագետի ֆունկցիաները լրիվ ուրիշ է, եթե թող էլեմ ասում, մեր իրավապահները զբաղվում են մեր տվյալ հազությունը ու այդպես այս երեխաները բոլորը հայտնվել են զորամասային օղակում այսինքն բժշկի դերում արդյոք որոշել են այո փաստացի իրեն իրան... դա պետք է բժշկությամբ զբաղի ի պաշտոնե ի պաշտոնե իրենց

Այս խնդիրները բարձրացայնել ենք տարբեր օղակներով, տարբեր ժամանակահատվածում դիմել ենք պաշտպանության նախարարությանը, առողջապահության նախարարությանը, մարդու իրավունքների պաշտպանին։ Էսպես բոլոր հնարավոր տարբերակները փորձելով, փորձել ենք մեր նախարարության հասցնել այն գաղափարը, որ եթե անգամ ծառայում է այդքան հերո ու բա 파ստացի ինքը կտրված է եւ գիտական եւ դասախոսական գործունեությամբ զբաղվելու հնարավորուց գոնե իր իր վրա բժշկի գործառույթներ մի դրեք մի խոսքով այդպես բոլոր հնարավոր տարբերակները սփարելուց հետո նաեւ դիմելենք դատարան փաստաբաններ ենք վարձել դիմելենք դատարան ունเด մի հայցը ներկայացված պաշտպանության նախարարի հայցը հայցը ներկայացված է եղել պաշտպանության նախարարի որպես պատասխանող պաշտպանության նախարար եւ գլխավոր շտաբի պետ նախկին պետ արդեն դե հա արդեն նախկին արտակ դավթյանի եւ դավիթ տոնոյանի դեմ ու երևի կարիքն էլ չկա ասելու քանի որ մեր դատական համակարգը չգիտեմ օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներով ծանրաբեռնված է մինչ օրս դատական վճիռ չունենք տարիուկես անց նախարարությունից արտակ դավթյանից parzabanum փորձել եք ստանալ այսինքն փորձել եք հասկանալ ինչն է խնդիրը որ դեղագետներին որպես բժիշկ են ուղարկում բանակ ի՞նչ պատասխան եք ստացել իրենցից ի՞նչ են պատճառաբանում որն խնդիր է խնդիրը գիտեք երկու տեսակի անարթարություն ա ըղել իմ եղբոր հետ կապված նախ առաջինը ես արդեն նշեցի որ մասնագիտությամբ դեղագետ բայց երկիչ հաղորդավար շոում են հանդիս, ի, իր դեմ ես ոչինչ չունեմ։ Սա հստակ նշենք, ուղղակի խնդիրը նրանումա, որ մեր երկրում արտոնություններ ունեն երաժիշտները, երկիչները, չգիտեմ, այլ սեգմենտի մարդիկ, բայց ոչ գիտնականները եւ դասախոսները։ Փաստացի այդպես է դուրս գալիս։ Ինչի համար եմ ես ասում, որ Արամը իր ծառայության տարիներին նամանավան սկզբի ամիսներին երբ նա հոսպիտալում է եղել Երևանի ես չգիտեմ ինքը ինչի այնտեղ հայտնվել։ Սովորաբար հոսպիտալում ամենալավերն են իրancs Հա, ինչ ինչի համար են իրան Երևանի հոսպիտալում տեղավորել այդ բառը թույլ տվեք ընդգծել։ Երևի արդեն ի պատճառ, որ ինքը կարողանա հաղորդումներ վարել, երկեր գրել, երևի իմ եղբայրը անելիք չուներ։ Պարտադիր պիտի լիներ պաշտանության նախարարության ամենահերո ամեն զորամասերից մեկում եւ փաստացի հնարավորություն չունենալ։ Ոչ դասախոսելու, ոչ գիտությամ սպաղվելու։ Այդ առաջի ուղղությունը, որ անարդարեն եղել եղբորս նկատմամբ ու ես իր أشիրիմինել երթվելեմ, որ այդ անարդարության համար պատասխան են տալու։ Երկրորդ անարդարությունը այն է, որ եղբորիցս պահանջել են փաստացի կատարել գործառույթներ, որոնք դեղագետին, այսպես ասեմ, դեղագետ մասնագետը չպիտի կատարեր, հա, իր գործառույթների մեջ չէր մտնում։ Դրա mass-ով բողոքարկել են հրամանատարի որոշում, չգիտեմ, ԳՇՊՊի որոշում, այնպես մի հատ խղճուկ ու ծիծաղելի հրավիճակ էր ստեղծվել, երբ մենք հրամանատարի որոշումը բողոքարկել էինք, հրամանատարի որոշման վահանն ուզում էին նշանակել իրենց զորամասի բուրս ծառայության պետ։ Պատկերացու՞մ եք բուրս ծառայության պետ այդ հաստիկին դնել մեկ մարդու, որը մասնագիտությամբ բժիշկ չէ։ Ես էլի եմ ճերկվում տեսականորեն, ヴァհեն շատ կարդացած, պատրաստի, գուցե շատ բժիշկներից շատ էլ ինֆորմացված մարդ է եղել, բայց ես պես ասեմ օրինակի համար, ոնց որ ես շատ լավ տեսական ինքնաթիր վարել իմանամ ու ինձ ըստ վստահ են առանց անհրաժեշտ փաստաթղթի։ Մոտավորապես այդ այդ պատկերն է աԵղել։ Այդ մասով անգամ բողոքարկել են իր հրամանատարի որոշումը։ Բողոքարկումը հասել էր Պաշտպանության նախարարություն, ելի այդ օղակներով հետերեկել հանձնարարել էին այդ իրենց հրամանատարի յենթակայության տակ գտնվող իրավաբանին պարզել օրինաչափությունը։ Պատկերացում եք, ոնց որ իմ հրաման իմ ես լինեմ ինչ որ մեկի ստորադասը, ինձ հանձնարարեն որ ին վերադասի որոշումը քննարկեմ օրինականությունը այսինքն մի հատ այսպես абսուրդի մեջ ենք հայտնվել գրել եմ, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի Facebook-յան էջին եմ գրել, Աննա Հակոբյանի հայկական ժամանակի մեյլին եմ ուղարկել, այսպես հույսներս ամեն ինչից կտրել ենք, որ այս երկրում կարա քո ցայնը լսելի լինի անարթարությունը, չգիտեմ, անարթալ վերաբերմունքը, որին արժանացելა եղբայրս իվերչո, ստանա իրան անհրաժեշտ արձագանք սինքան արտակադակցիան ինչ էր այդպեսի որոշում կայացրել որ բոլոր դեղագետները պետք է գնան բժշկի գործառույթ ստանձնեն այդ հարցի պատասխանն էլ չեք ստացել որևէ ծevo այդ հարցն էլ եմ ունում բաց ինչի՞ է խնդիրը իհարկե դա ծա մինչև որ ես կարող եմ տարբեր յենթադրություններ անել ու կարող են ինչ որ ինֆորմացիաներ լինեն որոնք արժանահավատ չլինեն Բայց ես այն մարդ չեմ, որ պիտի ապացուցեմ ինչ որ մեկի մեղավորությունը։ Ես ունեմ հիմնավոր կասկածներ, ունեմ ինֆորմացիա, եթե պատկան մարմինները հարմար կգտնեն, թող ինքս հարցակննեն, հարցակննեն նաև մյուս, ինչպես ես նշեցի, շատ-շատ մարդկանց եւ կողմերին թող ճշմարտությունը բացահայտեն։ Ես իմ համոզմամբ եկել եմ այն եզրահանգման, որ կան կոնկրետ մեղավորներ։ Կան մարդիկ, որոնք չարամտորեն նաև չարամտորեն այնպես են արել, որ եղբայրըս ինքը վերջ մնա այդ զորամասում, թեև հրամանատարական կազմից նկատի ունենք։ Ի՞նչ գիտեմ, եւ հրամանատարական կազմից կան լինեին եւ վերևից, եւ բուրժվարչությունից, եւ հենց անձամբ Դավթյանը, որ համարձակվել է ինչ որ մեկի իրեն տատիտա, որովհետեւ ինչի՞ եմ sense վստահ ասում, որովհետեւ երբ մի տարին լրացել էր 2019 թվականի դեկտեմբերին եւ արդեն տեղեր էին բացվում հոսպիտալներում՝ տարբեր, ըհը, ղեաղագետների։ Այո, ինչ կար։ Կար։ Այդ ժամանակ эле վահեն եղբայրը աս դիմել այդ ժամանակ եր, էլի ուրիշներին են տարել, նոր զորակոճված կամ իրանց ցանոթներին, չգիտեմ, թող parzen։ Թող parzen ես համոզված եմ շատ-շատ բաներ ջրի երեսա դուրս գալու։ Եթե որ ասում են, չկա, փող չկա, հոգանավարչություն չկա, ես լիահույս եմ, որ այդպիսի դեպքերэл կբացահայտեն։ Ես գիտեք ինչ, հասկանում եմ, որ մեր համար բանակը պաշտպանության նախարարությունը ասես տաբու թեմա է եղել, ու ինչ որտեղ ընդունում են, որ պես հավաքական կերպար բանակը մեր սրբությունն է։ Բայց բանակի ներսում կան չակերտավոր եւ սպաներ եւ մարտիկ քաղաքացիական, որոնք իրենց հանցավոր անգործությամբ ասեմ, չարամտությամբ ասեմ, այսպես գրչի հարվածով ճակատագրեր են որոշում ու այդ ճակատագրերից մեկը եղել է նաև իմ եղբայրը։ Էն ինչ որ պատերազմի ժամանակ եղել, այս դա թեև հիմա չեմ կարողանում եղբորս որոշումը հասկանալն կալել, ժամանակի ընթացքում ինքն է իմացվում է ես կհասկանամ, դա այսինքն մնալ ռազմի դաշտում մնալ ռազմի դաշտում չհասել որ ես ինձ ապորին եկ այստեղ բերել ոչ մի բան չի արել իր ինչն իրենից պահանջված է 5-10 անգամ ավել արել է այն ինչ եղել է այնտեղ ես երևի ժամանակի ընթացքում դժվարությամբ կընթանեմ իմ եղբոր որոշումը բայց այն ինչ եղել է խաղաղ պայմաններում Այն ապօրինությունը, որ եղել է ի եղբոր հանդեպ, դա ես չեմների, ոչ թե մեгаվորները չpatըջվեն։ Ու գիտեք ինչ, երբ որ sense նշարին ուզում եմ դնեմ այն հպարտությունը, որ զգում եմ եղբորս կատարած հերոսությունների համար, մի ուժ նշարին վիշտնա։ Եթե ես երկու նշարը լինեին, այս հպարտությունը ժամանակի ընթացքում այդ վիշտը կհախտեր, բայց քանի որ այս հպարտության նշարին ա նաև իմ եղբոր նկատմամբ ունեցած արթարությունը, ես վիշտը ինձ միշտ տանջելու է։ Ես շատերն ինձ ասում են եղբորդ էլ հետ չես վերելու, ինչի էս բողոքում եւ այլն։ Եղբորս հետ չեմ վերելու, բայց եղբորս ծառայելու մնացել էր ընդամենը 2-3 ամիս։ Ինքն էլ կարող էր իր հայցը հետ վերցնել բողոքները։ Չէ, իմ եղբայրը դարել է, որ մեղավորները պատժվեն, որ հաջորդ դեղագետները, ինչի ոչ, ատամնաբուժները, մյուս մասնագետները, էլի ծառայեն բանակին իրենց երկրին, բայց իրենց մասնագիտությամբ։ Այսինքն ես ça նաև անում եմ եղբորս կիսատ գործը շարունակելու համար։ Իրեն հետ չեմ բերի, իհարկե, ցավոք։